Շակավեց է պատրման։ Լեգենդար Արարատ 73-ի հաղթանակը ուղիղ 50 տարի առաջ հենց ռադիոընդունիչից ու Սուրեն Բաղդասարյանի ձայնով ցնցեց խորհրդային Հայաստանը։ Պատկերացնենք ժողովրդը ինչ էր անում Հայաստանում եւ դուրս է։ Արարատի 1973-ին ԽՍՀՄ Գավաթի եզրափակիչը հիմնական ժամանակում ավարտվեց ոչ ոքի 1-1 հաշվով։ Ֆուտբոլային հանդիպումը չէր կարող լրատվական վրեմյա ծրագիրը հետաձգելու պատճառ լինել։ Եզրափակչի հեռուստատեսային հեռարձակումն ընդհատվեց։ Հայկական թիմի երկրպագուները խաղին հետևում էին միայն ռադիոեթերով։ Մոսկվայից հաղթական խաղը մեկնաբանում էր 33-ամյա Սուրեն Բաղդասարյանը։ Հիմնական ժամանակից հետո, երբ ընդմիջում եղավ ու իրենք էլ ինձ ասեցին, մենք շարունակելու ենք ռեպորտաժը, այդ ժամանակ ես ապարատի հետ ամիջական կապ ունեի, ասեցի, խնդրում եմ, եթե հնարավոր է, չանջատեք, ես ընդմիջման էլ եթերը կլրացնեմ, ու պատմեցի այդ հերագրերի, այդ հետաքրքիր իրադարձություններ հարցազրույցների մասին։ Հայկական ռադիոն դարձավ պատմական հաղթանակի միակ խոսափողը։ Սպորտային մեկնաբանի համար պատասխանատվությունն ավելի մեծ էր։ Սուրեն Բաղդասարյանը լավ գիտեր, ռադիոյի լսարանն ահռելի էր, իրեն լսում են ամենուրեք։ Այդուհանդերձ այն ժամանակ Արարատի Արարատի 73-ի բոլոր ելույթները արտագնախաղերից եւ Հայաստանից եթեր էր գնում շնորհիվ ռադիոյի, այսինքն ռադիոն այդ առավելություն ուներ։ Լեգենդար թիմի անցած ճանապարհը Սուրեն Բաղդասարյանը պատմական հաղթանակի 50-ամյակին ամբողջացրեց ու ամփոփեց Արարատ 73 հայկական ֆուտբոլի ոսկե դարը գրքում։ Հենց գրքի վրա աշխատելու ժամանակ Բաղդասարյանի ընտանիքը հավաքեց սպորտային հսկայական արխիվ, այդ թվում նաև անտիպ ձայնագրություններ ու ֆուտբոլային հանդիպումների ռեպորտաժներ։ Ու հեսա մարտիկ իջնում են Լևոն Իշտյանը ժողովրդի ուսերի վրա, այսինքն ֆուտբոլիստները իջել էին օթանավից, էլի օթերում էին, բայց արդեն երկրպագուների ուսերին, հա։ Ու երբ արդեն այդ ֆայլերը հավաքեցինք, այդ նյութերը եղան, մենք որոշեցինք, որ այս ամենը միայն մեր մոտ պետք է չլինի, սա մենք պետք է անձնենք կամ պատմության թանգարանին, կամ չգիտեմ, նենց կառույցի, որը արժանի կարող է կլինին։ Ու սկսեցինք մտածել, թե որտեղ կարելի է, ու հասկացանք, որ բնականաբար այդ ամեն ինչը ծնվել է ռադիոյում, հետևաբար առաջի հասցեատերը պետք է լինի ռադիոն։ Սպորտային մեկնաբանը ռադիոյին է նվիրում նաև լեգենդար հաղթական հանդիպմանը մեկնելու իր գործուղման ուղեգիրը և Արարատ 73-ի խաղացողների ստորագրությամբ ֆուտբոլային գնդակը։ Արարատ 73-ը երբ որ ունեցավ այս հաղթանակը, մի անգամից կանչում են իրան այն ժամանակվա Կենտկոմ սպորտի բաժին և ասում են Կոնստանտին Օրբելյանին շտապ մի հատ երգ է գրում Արարատ 73-ի հաղթանակի մասին, հա, ու Ռուբեն Մաթևոսյանն էլ կատարում է այդ երգը։ Սուրեն Բաղդասարյանի ձայնը հաղթանակի մասին էր։ Հանրային հեռարձակողի խորհրդի նախագահ Արա Շիրինյանը հիշում է, Բաղդասարյանի շուրթերով նույնիսկ պարտությունը հաղթական նոտա ուներ։ Իր հուշերից մեկում հայտնի Լևոն Իշտոյանը ասում է, որ Սուրեն Բաղդասարյանի մեկնաբանությունները մեզ շատ օգնում էին խաղի ժամանակ, երբ նա, Սուրեն Բաղդասարյանը, փաստորեն Արարատ թիմի 12-րդ խաղացողն էր մարզադաշտում։ Մեր սիրելի ռադիոյի հեռուստատեսության եթերում դուք պատմել եք մեծ հաղթանակների մասին։ Կարծում եմ հաղթանակ բառից ավելի հյութեղ, ավելի զրնգուն, ավելի շնչեղ բառ չկա որևէ լեզվի բառապաշարում, և դուք ձեր կերպարը ուզեք թե չուզեք, այ հենց այդ բառի հետ է ձուլված։ Հանրային ռադիոյի նվիրյալների ճեմուղում այսուհետ նաև սպորտային լեգենդար մեկնաբան Սուրեն Բաղդասարյանի անունն է։ Պատմական հաղթանակը հնչյունավորած մեկնաբանը հիշում է, ժամանակին ռադիոյի սպորտային հաղորդումների խմբագրության պատուհանը փողոցի հենց այս հատվածին էր նայում։ Աննա Հարությունյան, Արմեն Շահոյան, Ռադիո Լուր։